Կառուցումն իրականացրել է Horizon 95 ընկերությունը։ Այս տեղեկությունը լսվում է տարբեր առիթներով՝ եկեղեցիների կամ եկեղեցապատկան շինությունների բացման ժամանակ։ Horizon 95-ը որակի հուսալիության լուրջ հայտ ներկայացրած առաջատար շինարարական կազմակերպություն է, որ 1993 թվականից կառուցում է բնակելի արդյունաբերական շենքեր։ Մայրաթորի հետ համագործակցության առաջին դրսևորումը Երևանի նոր Նորք թաղամասի Սուրբ Սարգիս եկեղեցու կառուցումն էր։ Այս շինությանը հաջորդեցին նորերը, վերանորոգվեցին ու կառուցվեցին եկեղեցիներ Մայրաթորի բաց խորանը, Ճեմուղին, Արշիլգորկու թանգարանը, Գևորքյան հոգևոր ճեմարանը, հայորդաց տները։ Վերջերս սկսվեցին Մայրաթորի վարչական շենքի կառուցման և հին վեհարանի վերականգնման աշխատանքները։ 2008 թվականին դիվանատան բացման ժամանակ նորին Սուրբ Օծություն Տեր Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը Horizon 95 ընկերության նաև շինարարների միության նախագահ Գագիկ Գալստյանին պարգևատրեց ներսե շնորհալի իշխանշանով։ Մենք մեր բարձր գնահատանքն ենք բերում տարիների համատեղ աշխատանքի արդյունքում դրսևորած իր ազնվության, պարտաճանաչության, նախանձախնդրության, հայ եկեղեցու հանդեպ դրսևորած սիրո նվիրումի համար։ Ազնվություն, վստահություն, հուսալիություն, այդ հատկանիշների համար է Մայրաթորը շարունակում համագործակցել Horizon 95-ի հետ։ Այս տարի Սուրբ Ծննդյան տոնին ընկերության նախագահին տեսանք Մայրավանքի խորանին, ծննդյան Սուրբ Պատարագից հետո կատարվող ջրօրհնեքի արարողության ժամանակ։ Պատարագի վերջում Սուրբ Խորանը բարձրանում որևէ աշխարական որպես ջրօրհնեքի խաչիկ ընկահայր։ Այս տարի այդ պատվին արժանացավ Գագիկ Գալստյանը։ Բարեպաշտական ավանդույթ է քրիստոնեական եկեղեցում, որ ջրօրհնյաց արարողության ժամանակ խաչը մատուցում է հանդիսապետ եկեղեցականին, Մայրաթոր Սուրբ Էջմիածնում ամենայն հայոց հայրապետին, խաչի կնքահայրը, խաչիքավորը։ Եվ եկեղեցական այսպես նվիրական ավանդույթ է, որ խաչքավոր ընտրվի այնպիսի մի հայորդի, ով մեծ ներդրում ունի ազգային և եկեղեցական կյանքում։ Եվ խաչիքավորը հանդիսանում է այն անձը, ով խորհրդանշական Քրիստոսին, իդեմս Սուրբ Խաչի, մատուցում է հանդիսադիր եկեղեցականին, և նա խաչը ընկղվում է ջրի մեջ, որով հիշատակությունն են կատարում մեր տիրոջ հորդանան գետում մկրտվելու։ Չգիտեմ, ես ոնց կարամ այդ բոլորը ինչ-որ արժեքի վերածեմ կամ գնահատեմ, դա մի մեծ պատիվ ասելը քիչ է, դա մի մեծություն է, մի շնոր կա, որը դեպարը արժանացրեց շինարարի, ես կասեմ, ոչ միայնից։ Սուրբ Ծննդյան տոնի օրը ամփովանին նույնպես շինարարների էր վստահված։ Գագիկ Գալստյանն ասում է, որ հոգևոր եկեղեցական կառույցի համար տարվող աշխատանքն այլ զգացողություն է պարգևում։ Իհարկե, մեր բնակավարը բացի հոգևոր կառույցներից նաև հասարակական և բնակելի այլ կառույցներն են, բայց հոգևորը իր կայուն տեղն ունի, և այն, որին որ սիրով նվիրված է և մեր կոլեկտիվը։